կարծում եք իրապես երեք Հայաստանում կանխվել է հոկտեմբերի 27։ Դրանք որակումներն են, որոնք մեր քաղաքացիներն են տալիս, եւ ես որակումներ տալ ոչ միայն իշխանությունը, այլ նաեւ մեր քաղաքացիներն են տալիս եւ կարծում եմ, որ ձեռք բերված եւ այս պահին հանրությանը ներկայացված ապացույցները առնվազն խոսում են այն բանի մասին, որ կանխվել է շատ մեծ ու վատ բան։ Այսպես կարող եմ շատ ցավալի իրողություն ունենք այսօր։ Դուք հետևել եք այդ զարգացումներին, օրինակ ձեր բերված ապացույցները, որտեղ օրինակ զենքեր կան, որոնք Ես հետևել եմ այն լուսանկարներին եւ հետևել եմ ուղղակի ձայնագրություններին, որոնք որ հրապարակվել են։ Ընդհանրապես ցավով կարող եմ ասել, որ այնինչ տեսել եմ ինձ շատ տխրեցրել է իրականում, այդքանը։ Բայց մենք չպետք է շուտապույտ եզրահանգումներ անենք, ես որպես իրավաբան եմ սա ասում, ես կնախընտրեմ սպասել, երբ որ կլինի համապատասխան հանգուցալուծում։ Նաև հենց խիստ կարևոր է նաև այդ հանգամանքը, որ ըստ էության գոյություն ունենք նաև անմեղության կանխավարկած է, չկա դատարանի կողմից կայացված որոշում եւ ըստ էության արդեն օրինակ terrorist անվանվում այդ մարդիկ։ Դե դուք նաև որպես լրագրողներ պետք է ուշադիր լինեք հանրային այն խոսքին, որը չտարածի անմեղության կանխավարկածը կասկածի դնող հասկացություններ, բայց քրեական դատավարության շրջանակներում կալանքը տրվում է այնպիսի անձանց, որոնց արարքում հիմնավոր կասկածի առկայությունը փաստվում է ըստ էության դատարանի կողմից, եւ սա այն դեպքներ, երբ քննչական կոմիտեն ինքը հրապարակեց որոշ նյութեր, որոնց ականատեսը եղանք մենք, բոլորս մարդիկ, եւ ամեն մեկը իր ներսում այս պահին ինքը կարող է գնահատել, թե ինչի հետ գործ ունենք, իսկ մնացած հարցերին կպատասխանեն իրավապահ մարմինները եւ դատարանը։